Եթերում Կիրակնօրյա հերթապամասի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Նախ պաշտոնական տեղեկատվություն։ Նոյեմբերի 25-ը կանանց նկատմամբ բռնության վերացման միջազգային օրն է։ Այդ օրը նաև մեկնարկում է իրազեկվածության բարձրացման համաշխարհային քարոզարշավը գենդերային բռնության դեմ ուղված 16-օրյա ակտիվ գործունեություն, որն անցկացվում է ամեն տարի։ Այս տարվա արդյունքներն ամփոփեցին քարոզարշավի վերջին օրը, դեկտեմբերի 10-ին։ Ամեն տարի նոյեմբերի 25-ին կանանց նկատմամբ բռնության վերացման միջազգային օրը մեկնարկում է գենդերային բռնության դեմ պայքարի ակտիվության 16-օրյակը։ Դեկտեմբերի 10-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանությունում համաշխարհային արշավի ամփոփման կապակցությամբ կազմակերպվել էր հանդիպում, որին մասնակցում էր Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Մասնակցում էին նաև Ներքին գործերի նախարարության, միջազգային գործընկերների և հասարակական կազմակերպությունների տասնյակ ներկայացուցիչներ։ Ներքին գործերի նախարարության համար ամենամյա այս միջազգային Շավը առիթ է եւս մեկ անգամ բարձրաձայնելու ընտանեկան բռնության դեմ պայքարի մեր պատրաստակամությունը, բայց սա առիթներից ընդամենը մեկն է։ Ոստիկանության համար բռնության տարբեր դրսևորումների ու ոտնձգությունների դեմ պայքարը ոչ թե 16-օրյա է, այլ 365։ Արփինե Սարգսյանը կարևորել է հատկապես ընտանեկան բռնության կանխարգելման ոլորտում ոստիկանության, քաղաքացիական հասարակության եւ ոլորտային մասնագետների համագործակցված աշխատանքը, ինչը թույլ է տալիս բարձրացնել հանրային իրազեկվածությունը եւ արձանագրել վարքագծ այն փոփոխություններ։ Հասարակական կազմակերպությունների հետ մշակել ենք ուղղորդման պարտադիր կարգը։ Այսինքն, եթե նախկինում ոստիկանության ծառայողը ինքն էր որոշում ուղղորդել բռնության ենթարկված անձին աջակցման կենտրոն թե ոչ, հիմա արդեն պարտադիր ձևով դա եղավ։ Այսօր ես մեծ ուրախությամբ լսեցի կանանց աջակցման կենտրոնում իրենց երկու շահառուների եւ ովքեր իրականում անկեղծ շնորհակալություն հայտնեցին ոստիկանությանը այդ ուղղորդման եւ հետագայում իրենց հետ կատարված աշխատանքների համար։ Էդգար Պետրոսյանը ներկայացրեց կատարված աշխատանքները, անդրադառնալով օրենսդրական եւ ներգերատեսչական իրավական ակտերի փոփոխությունների, ընտանիքում բռնություն գործադրած անձանց համակարգված հաշվառում իրականացնելու նպատակով կենտրոնացված էլեկտրոնային շտեմարանի թվայնացման ուղղությամբ իրականացվող աշխատանքներին։ Նախորդ տարվա համեմատությամբ ներկայացվեց այս տարի արձանագրված դեպքերի կազմված նախազգուշացման եւ անհետաձգելի միջամտության որոշումների հաշվառման վերաբերյալ վիճակագրություն։ Ինչ վերաբերում է ընդհանրապես քաղաքասարակություն եւ ոստիկանության համագործակցությանը, ապա այսօր եւս մեր կազմակերպությունում տեղի ունեցած հանդիպման ժամանակ նշեցինք, որ ամենակարևոր օղակն է, որի հետ մենք ամենօրյա կապի մեջ ենք։ Պատկերացրեք կանայք, որոնք գալիս են մեզ մոտ եւ ունեն պաշտպանության բավական կարևոր խնդիր։ Պաշտպանություն կազմակերպողը ոստիկանությունն է։ Եթե չլինի կայուն համագործակցություն քաղաքասարակության եւ ոստիկանության միջեւ առնվազն այս երկու օղակների, ուրեմն մեր աշխատանքը ուղղակի չի հաջողվի։ Զարուհի Հովանիսյանն ընդգծեց Ներքին գործերի նախարարության բարեփոխումների շրջանակում ձևավորվող ունիվերսալ համայնքային ոստիկանության այդ ակտիվ աշխատանքի կարևորությունը։ Նաեւ անդրադարձավ բռնության զոհերի եւ բռնարարների հետ աշխատելու կարողությունների զարգացման ուղղությամբ ծառայողների շարունակական վերապատրաստումներին։ Մենք դիտարկում ենք տարբեր ֆորմատներ վերապատրաստման եւ հենց հիմա ընթանում է եւ ավարտի է մոտենում վերապատրաստման մի նոր ֆորմատ, Help-ը կոչվում, եւ հենց հիմա 15 ոստիկան, ես այստեղ տեսնում եմ դեմքեր ծանոթում, ովքեր այդ դասընթացին ընդգրկված են, հաջորդ շաբաթ կազմակերպելու ենք վերապատրաստում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ղեկավար կազմի համար։ Նա խոսեց ընտանեկան օրենսդրության ուսումնասիրության ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին, պատրաստակամություն հայտնելով շարունակելու ծառայողների փորձի փոխանակման հնարավորությունները։ Ուրախ եմ, որ այստեղ հավաքված են մարդիկ, որոնց համար գեներային բռնության դեմ պայքարը դա ամենօրյա իրենց աշխատանքն է, եւ նաեւ մեր համար ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի համար, քանի որ դա մեր մանդատային 4 հիմնական ուղություններից մեկն է։ Ոստիկանությունը մեր հիմնական գործընկերների շարքում է, որի հետ մենք ունենք երկարամյա համագործակցություն։ Էդուարդ Իսրայելյանը հավելեց, որ ավարտական փուլում են SafeU հավելվածի միջոցով անմիջապես ոստիկանությունը հազանգման աշխատանքները, որը օգտվողներին հնարավորություն կտա օգնության պարագայում կանչ կոճակի միջոցով դիմել իրավապահների եւ ստանալ համապատասխան աջակցություն։ Քննարկման ընթացքում հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներն դարձան ոստիկանության տարբեր ստորաբաժանումների հետ իրականացրած աշխատանքներին։ Ցանկացած բարեփոխում մեր երկրում, երբ որ իրականացնում ենք հատկապես ընտանեկան բռնության կանխարգելման դիրույթում,
Փորձենք այն դարձնել մաչելի եւ ներառական նաեւ հաշմանդամություն ունեցող կանանց եւ աղջիկների համար։ Ի տարբերություն 2022-ի մենք ավելի լավ համագործակցություններ եւ ավելի դրական արձագանքներ ունենք ոստիկանության աշխատակիցների մասին։ Մեր ապաստարան ուղղորդված կանանց 99%-ը ոստիկանության կողմից է ուղղորդված եւ թիվը բավականին մեծ է։ Երկուստեք եւ ոստիկանների վստահությունը մեզ եւ մեր վստահությունը ինքը ավելի օգտվում է զոհի աշխատանքի բարելավմանը։ Մեր համագործակցության արդյունքը, մեր աշխատանքի արդյունքը ապահովում է կանանց հետակա անվտանգությունը։ Բոլոր համայնքների հետ համագործակցում ենք, համայնքների ոստիկանական բաժանմունքների հետ։ Վերջին հանդիպումներից հետո 23 թվականին ահագին այդ դրական տենդենսը նկատվում է, որ ավելի շատ են համագործակցում, ավելի շատ են դեպքերը ուղղորդվում։ Հանդիպան ավարտին ձեռք բերվեց պայմանավորվածություն ձևավորելու աշխատանքային խմբեր, թիրախային կերպով յուրաքանչյուր ոստիկանության բաժնի կարողությունների զարգացման եւ առկա խնդիրների հաղթահարման ուղղությամբ, ինչը թույլ կտա արդյունավետ համագործակցությամբ լուծել ոլորտում առկա հիմնախնդիրները։ Եղիր ուժ մեր երկրի համար իրազեկման արշավները շարունակվում են։ Հերթական միջոցառումն անցկացվեց Գավառում։ Դեկտեմբերի 9-ին Գավառի կենտրոնական հրապարակը մարդաշատ էր, երկու պար, տաղավարների ցուցադրություն և միաժամանակ իրազեկման միջոցառում։ Եղիրուժ մեր երկրի համար հանրային իրազեկման արշավի հերթական միջոցառմանը մասնակցում էին ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ, ներքին գործերի նախարարության և ոստիկանության ներկայացուցիչներ։ Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները քաղաքացիներին ներկայացրին իրենց ծառայության առանձնահատկությունները, պատասխանեցին հետաքրքրող հարցերին, տեղում ցուցադրելով մեքենաների տեխնիկական հագեցվածությունն ու հատուկ միջոցները։ Գավառ, Վարդենիս, Ճամբարակ, Սևան և Մարտունի բնակավայրերի ներկայացուցիչները միջոցառման մասնակիցներին ծանոթացրին համայնքների մշակութային արժեքների, ներկայացված ստեղծագործական աշխատանքների և ուտեստների ցուցադրությանը։ Հիշեցնենք, որ Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսուցման համար ընդունելության մրցույթի դիմումներն ընդունվում են մինչև դեկտեմբերի 15-ը։ Դեկտեմբերի 11-ին ոստիկանությունում տեղի ունեցած օպերատիվ խորհրդակցության թեմաները բազմազան էին՝ ամանորի նախատոնական ու հետոնական անվտանգային միջոցառումներից մինչև ոստիկանների ամենօրյա բարևարկություն, մանրամասները տեսանյութում։ Դեկտեմբերի 11-ին ներքին գործերի նախարարության ոստիկանությունում տեղի ունեցավ օպերատիվ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը։ Ներկային ոստիկանության պետի տեղակալները, ոստիկանության կոլեգիայի անդամներ, կենտրոնական վարչակազմի ստորաբաժանումների, ծառայությունների, տարածքային վարչությունների ու բաժինների պետեր։ Կարևորելով համակարգում բարեփոխումների ռազմավարությունը, ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը անդրադարձավ առանցքային այն խնդիրներին, որոնց լուծումը պահանջում է ամենօրյա հետևողական և բարեխիղճ աշխատանք օրենքի գերակայության և օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքով։ Արամ Հովանիսյանը անդրադարձավ ամոնօրյա տոներին ընդառաջ իրականացվող ուժեղացված ծառայությանը, հանձնարարեց մայրաքաղաքի և մարզերի տոնավաճառներում, շուկաներում, զվարճանքի և այլ մարդաշատ վայրերում կազմակերպել նախատոնական ուժեղացված ծառայություն։ Ոստիկանության պետը շեշտեց, պետք է բացառել կարգապահական թեկուզ աննշան խախտումները, ոստիկանի բարևարկությունը համարելով կարևոր նախապայման՝ համակարգի վարկն ու հեղինակությունը բարձր պահելու գործում։ Գեներալ-մայոր Արամ Հովանիսյանի համոզմամբ քաղաքացիների այդ շփումներում նոր մոտեցումների որդեգրման, հանցավորության դեմ ամենօրյա հետևողական պայքարի, հասարակական կարգի պահպանման և ծառայության այլ ոլորտներում տքնաջան աշխատանքի արդյունքները տեսանելի կլինեն միայն այն դեպքում, երբ համակարգի յուրաքանչյուր ծառայող դրսևորի բացառիկ պատասխանատվություն և օրինակելի վարք։ Խորհրդակցության ընթացքում ներկայացվեց Հանրապետությունում օպերատիվ իրավիճակը, արձանագրված հանցագործությունների դեպքերը։ Քննարկվեցին նաև ծառայողական կարգապահության, ոստիկանության բարեփոխումների ու տարածքներում օպերատիվ իրավիճակին վերաբերող այլ հարցեր։ Ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը դեկտեմբերի 14-ին ընդունեց Բելարուսի ներքին գործերի նախարարության պատվիրակությանը, մանրամասները տեսանյութում։
Դեկտեմբերի 14-ին ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը ընդունել է Բելարուսի Հանրապետության ներքին գործերի նախարարության պահպանության դեպարտամենտի պետի առաջին տեղակալ ոստիկանական ռազմականացված և պահակային պահպանության պետ ոստիկանության գեներալ-մայոր Մաքսիմ Միրոնովի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով ներկաներին, Արամ Հովանիսյանը բարձր է գնահատել երկու երկրների ներքին գործերի նախարարությունների միջև ձևավորված համագործակցությունը։ Նա ընդգծել է հատկապես համագործակցության զարգացման հնարավորությունը, անդրադառնալով փոխգործակցության արդյունավետության բարձրացման ուղղությամբ ներդրվող ջանքերին։ Բելարուսի Հանրապետության ներքին գործերի նախարարության պահպանության դեպարտամենտի պետի առաջին տեղակալը Մաքսիմ Միրոնովը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար կարևորել է երկկողմ արդյունավետ համագործակցությունը երկու պետություններում հասարակական կարգի պահպանության և հասարակական անվտանգության ապահովման խնդիրների լուծման ուղղությամբ համատեղ իրականացվող աշխատանքները։ Արամ Հովանիսյանը շնորհակալություն է հայտնել Բելարուսի ներքին գործերի նախարարությանը հայկական կողմին ծառայողական շներ տրամադրել համար, ինչը ոստիկաններին կօգնի օպերատիվ հետախուզական և որոնողական աշխատանքներում առավել արդյունավետ կատարելու իրենց խնդիրները։ Հանդիպման ավարտին ոստիկանության պետ Արամ Հովանիսյանը պարգևատրել է պատվիրակության անդամներին։ Պատվիրակությունն այցելել է նաև Հայոց Ցեղասպանության զոհերի հուշամալիր, որտեղ ծաղիկներ են խոնարել, մեկ րոպե լռությամբ հարգելով Հայոց Ցեղասպանության զոհերի հիշատակը։ Իսկ ցեղասպանության թանգարանում ծանոթացել են մշտական և ժամանակավոր ցուցադրություններին։ Եվս մեկ թեմա, որ արդիական է միշտ։ Խոսքը ճանապարհային երթևեկության անվտանգության մասին է։ Իհարկե, ոստիկանությունը, մասնավորապես արդեն ողջ հանրապետության տարածքում գործող բարեկային ծառայությունն ամեն ինչ անում է գործառույթները լավագույնս իրականացնելու համար, բայց միայն իրավապահների ջանքերով արդյունքի չենք հասնի։ Ու չնայած զգուշավոր լավատեսության հիմքեր տվող վերջին ամսվա վիճակագրությանը, այս ուղղությամբ դեռ շատ անելիք ունենք բոլորս։ Հոկտեմբերի 28-ին բարեկային ծառայությունը սկսեց գործել Սյունիքի, Վայոցձորի, Արմավիրի և Արարատի մարզերում։ Այսպիսով կարելի է փաստել, որ ձեռնարկված լայնածավալ միջոցառումների ու նախապատրաստական աշխատանքների շնորհիվ բարեկային ծառայությունն իրականացվում է արդեն հանրապետության ողջ տարածքում։ Մեկնարկից օրեր անց, նոյեմբերի 10-ից, ներքին գործերի նախարարի հանձնարարությամբ ու ոստիկանության պետի հրամանով բարեկային ծառայությունը հանրապետության մարզերում անցել է ուժեղացված ծառայության։ Եվ արդյունքները սպասել չտվեցին։ Այսպես, նոյեմբերի 10-ից դեկտեմբերի 10-ը մարզերում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 529 պատահար, նախորդ ամսվա համեմատ պատահարները նվազել են 291 դեպքով։ Նվազել է նաև ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով զոհվածների և մարմնական վնասվածքներ ստացած անձանց թիվը՝ զոհերը 13-ով, իսկ մարմնական վնասվածքներ ստացած անձինք 53-ով։ 250 դեպքով նվազել են նյութական վնասով, 31-ով մարմնական վնասվածքի և 10 դեպքով մահվան ելքով պատահարները։ Ուժեղացված ծառայությանը զուգահեռ կատարված վերլուծությամբ պարզվել է, որ նշված ժամանակահատվածում մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ են դարձել քաղաքացիների կողմից ոչ թույլատրելի հատվածով փողոցները հատելը, վարորդի կողմից ոչ թույլատրելի հատվածով վազանց կատարելը, մեքենայի կառավարումը կորցնելը, ոչ թափ վիճակում վարելը, հանդիպակաց երթևեկելի գոտի անցնելը և արագության գերազանցումը։ Մարմնական վնասվածքներով ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ են հանդիսացել վարորդների կողմից արագության գերազանցումը, հանդիպակաց գոտի դուրս գալը, ճանապարհների լուսավորված չլինելը և ոչ սահմանված վայրում վազանց կատարելը։ Ուժեղացված ծառայությունը շարունակվում է, բայց ցանկալի արդյունքի հասնել միայն վարչարարության անհնար է։ Ուստի ներքին գործերի նախարարությունը դիմում է երթևեկության մասնակիցներին ցուցաբերելու գիտակից, իրավահարգ ու օրինապահ վարքագից։ Երթևեկության հարգելի մասնակիցներ, վարորդներ, ուղևորներ ու հետիոտներ, կոչ են կանոն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, փոխադարձ հարգանք դրսևորել միմյանց նկատմամբ, խստագույնս հետևել երթևեկության անվտանգության ապահովմանն ու վերահսկողության բոլոր պահանջներին։ Հիշեք, որ առաջին հայացքից աննշան թվացող խախտումը կարող է կյանք արժանալ երթևեկության մասնակցին և ողբերգություն դառնալ նրա հարազատների համար։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Առաջին շաբաթն է, որ գործում է ջրային պարեկային ծառայությունը և արդեն կան արդյունքներ։ Իհարկե, ենթադրելի էր, որ Սևանալճում Սիգի որսի արգելքի պայմաններում ջրային պարեկները պարապ չեն մնա։ Պարզապես ուզում ենք հուսալ, որ մեր ձկնորս քաղաքացիների գիտակից մոտեցման պարագայում ջրային պարեկների աշխատանքային ծառաբեռնվածությունը մեծ չի լինի, սակայն պարզվում է, որ նրանք բացահայտում են նաև այլ բնույթի իրավախախտումներ։
Նորաստեղ ստորաբաժանման առաջին բացահայտումներից մի քանիսը ներկայացնենք մեկ տեսաշարով։ Դեկտեմբերի 9-ին Սևանա լճում եւ ապամերձ տարածքներում սկսեց գործել ջրային պարեկային ծառայությունը, որի նպատակը բոլոր առումներով անվտանգ եւ ապահով Սևանա լճ ունենալն է։ Ծառայությունն իրականացվում է 24 ժամյա ռեժիմով եւ ուժեղացված ծառայության արդյունքում դեկտեմբերի 12-ին ջրային պարեկները բացահայտել են ապօրինի ձկնորսության դեպքեր։ Ժամը 11:30-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի լիճք բնակավայրի հարակից տարածքում հայտնաբերվել է մեքենա բարձված ապօրինի որսած շուրջ 250 սիկ տեսակի ձկներով։ Նույն օրը ժամը 11:40-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի Նորակերտ բնակավայրի մոտակայքում մեկ այլ մեքենայում հայտնաբերվել է ապօրինի որսած շուրջ 20 սիկ տեսակի ձուկ։ Երկու անձ ձերբակալվել ու տեղափոխվել են ոստիկանության տարածքային բաժիններ։ Հորդորում ենք պահպանել Սևանա լճում սիգի ձվադրման շրջանում ձկնորսության արգելքի պահանջը և գործել բացառապես օրենքի շրջանակներում։ Դեկտեմբերի 12-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի ջրային պարեկները հանգստյան գոտիներից մեկի մոտ ստուգման նպատակով կանգնեցրել են Hyundai Magnishi մի մեքենա։ Ստուգման ժամանակ պարեկները մեքենայի սրահում նկատել են պարկերով խմիչք, որոնք առանց ակսիզային դրոշման իշների էին։ Պարզվել է նաև, որ մեքենան ճանապարհային ոստիկանության կողմից հետախուզման մեջ է։ Վարդենիստի 29-ամյա վարորդը Բեռնախցիկից իրավապահներին է ներկայացրել ևս մի քանի պարկ առանց ակսիզային դրոշման իշների խմիչք։ Նա հայտնել է, որ խմիչքը ձեռք է բերել մայրաքաղաքում անծանոթ անձից։ Վարդենիստի իր խանութում վաճառելու նպատակով մեքենան բեռնված խմիչքով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժնի պահպանող հատուկ տարածք, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դեկտեմբերի 9-ին Mercedes Magnishi մեքենա գողանալու վերաբերյալ հաղորդումը ստացվեց ոստիկանության քանակերձ զեյթունի բաժնում, սակայն մինչ այդ ևս մի մեքենայի Range Rover-ի գողության հաղորդում ստացել էին կոտայքի ոստիկանները եւ արդեն սկսել էին օպերատիվ միջոցառումները։ Ի վերջո նրանք էլ բացահայտեցին նույն անձանց կատարած գողությունները, ավելին նաեւ հայտնաբերվեցին ու պահպանվող հատուկ տարած տեղափոխվեցին գողոն մեքենաները։ Դեկտեմբերի 9-ին ժամը 23:45-ին ոստիկանության քանակեր զեյթունի բաժին դիմաց քաղաքացին հայտնել էր, որ իր Mercedes G500 Magnishi մեքենան վաճառելու մասին Listem կայքում հայտարարություն է տեղադրել, ինչից հետո հայտ ներկայացած անձը մեքենան գնելու համար զննելու պատրվակով փախցրել է այն պատճառելով $58,000 վնաս։ Մինչ այդ մեքենա փախցնելու դեպքեր գրանցվել ոստիկանության կոտայքի բաժնում։ Դեկտեմբերի 9-ին ժամը 17:35-ին հաղորդում տված օտարերկրյա քաղաքացին հայտնել էր, որ դեկտեմբերի 7-ի ժամը 1-ից դեկտեմբերի 8-ի ժամը 1-ն ընկած ժամանակ հատվածում գողացել են Երևան-Սևան Մայրուղու Արծվի Թևեր հատվածում կայանված իր Range Rover Magnishi մեքենան։ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանության պարեկային ծառայության կոտայքի գումարտակի ծառայողները ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզել են, որ նշված հանցագործությունները կատարել են Երևանի 23-ամյա և Չարենցավանի 36-ամյա երկու բնակիչ։ Նրանք ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության կոտայքի բաժին, ապա ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին։ Հետագա ձեռնարկած միջոցառումներով Նոր Գեղեի վարչական տարածքում հայտնաբերվել և ոստիկանության կոտայքի բաժին է տեղափոխվել գողացված Mercedes G500 Magnishi մեքենան, որի վրա տեղադրված էին գողացված Range Rover-ի համարները։ Ոստիկանության կոտայքի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների արդյունքում դեկտեմբերի 11-ին Բյուրեղավան քաղաքի Դարանի փողոցում հայտնաբերվել և կոտայքի բաժին է տեղափոխվել նաև գողացված Range Rover-ը։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Կյանքի և առողջության դեմ ուղված հանցագործություններից նախ ներկայացնենք Փարաքարում կատարվածը, որը որակվեց սպանության փորձ։ Բացահայտման գործում Վաղարշապատի քրեական հետախույզների հետ համագործակցեցին քրեական ոստիկանության գլխավոր և Արմավիրի մարզային վարչությունների գործընկերները։ Բացահայտումից հետո դեկտեմբերի 8-ին բացատրական համոզիչ աշխատանքից հետո նաև ինքնակամ ներկայացավ կատարողը, հետը բերելով հանցագործության գործիք ատրճանակը։ Նոյեմբերի 24-ին ժամը 8:45-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Աստղիկ բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ սրունկների հերազենային վիրավորումով բուժօգնության է ընդունվել Փարաքարցի 30-ամյա մի երիտասարդ։ Արմավիրի մարզային վարչությունից եւ Աղարշապատի բաժնից օպերատիվ խումբ եւ Պարեկային ծառայության կարգախումբ էին մեկնել բժշկական կենտրոն։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ ժամը 7:30-ին անհայտ անձը մոտեցել էր Երևան Արմավիր ճանապարհին Փարաքար գյուղի հատվածում ճամփեզերին կայանված Ford Magnishi մեքենային եւ
բացելով արջևի դուռը, կրակել էր վարորդի ոտքերին։ Վաղարշապատի քնչական բաժնում սպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Արմավիրի մարզային վարչության և Վաղարշապատի բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների շնորհիվ պարզվել է, որ նոյեմբեր ամսվա սկզբին Փարաքարցի երիտասարդը Երևանի քաղաքապետարանի մոտ մեքենա վարելու հարցերի շուրջ վիճել էր Երևանցի 28-ամյա երիտասարդի քրոջ հետ, որի ընթացքում փոխադարձ հայհոյել էին իրար։ 28-ամյա երիտասարդը տեղեկանալով այդ մասին երկու ընկերների հետ նախնական համաձայնությամբ նոյեմբերի 24-ի ժամը 7-ի սահմաններում Toyota Magnish-ի մեքենայով դարանակալել էին Փարաքարցի երիտասարդի բնակության վայրում, եւ երբ նա նստել էր իր Ford Magnish-ի մեքենան, 28-ամյա երիտասարդը մեքենայի դուռը բացել եւ կյանքից զրկելու դիտավորությամբ իր մոտ ապոյինի պահվող Մակարով ատրճանակից կրակել էր նրա ուղությամբ։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ բացատրական աշխատանքի շնորհիվ դեկտեմբերի 8-ին 28-ամյա երիտասարդը ներկայացել է բաժին խոստովանել արարքը եւ ներկայացրել հանցագործության գործիք Մակարով ատրճանակը եւ 7 փամփուշտ։ Նա ձերբակալվել եւ կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է Վաղարշապատի քնչական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ 26-ամյա եւ 32-ամյա երկու երիտասարդներին հայտնաբերելու ուղությամբ։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Հիվանդանոցային մի ահազանգ էր ստացվեց դեկտեմբերի 10-ին ոստիկանության Նոր Նորքի բաժնում, այս անգամ փորձ չէր, այլ սպանություն։ Հիվանդանոց տեղափոխված երկու երիտասարդներից մեկի կյանքը փրկել այլևս հնարավոր չէր։ Այս դեպքում էլ ոստիկանների բացատրական աշխատանքը համոզիչ էր ու արդյունավետ։ Երիտասարդների միջև ցակած վեճի պատճառը քննությամբ դեռ կպարզվի, իսկ դեպքի և բացահայտման մանրամասները տեսանյութում։ Դեկտեմբերի 10-ին ժամը 20:20-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը Շոպրոնի փողոցի երկրորդ նրբանցքի շենքերից մեկի բակից բուժօգնության է տեղափոխել երկու երիտասարդի։ 26-ամյա երիտասարդը աջ զստափոսում երկու կտրած ծակած վերքեր, սրտի կանգ և կլինիկական մա ախտորոշմամբ, իսկ 27-ամյա երիտասարդը նստատեղի կտրած ծակած վերք ախտորոշմամբ, 26-ամյա երիտասարդը հիվանդանոցում մահացել է։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Նոր Նորքի բաժնից օպերատիվ խումբ է մեկտել։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ժամը 19-ի սահմաններում Շոպրոնի փողոցի շենքերից մեկի բակում հիվանդանոց տեղափոխված երիտասարդներն ու Գավառի, Մարտունու և Արտաշատի բնակիչ 3 երիտասարդ վիճաբանել են Շոպրոնի փողոցի բնակիչ 27-ամյա և 29-ամյա եղբայրների հետ, կոպիտ կերպով խախտելով հասարակական կարգը։ Նրանք ոտքերով ու ձեռքերով հարվածներ են հասցրել իրար, որի ընթացքում էլ կրտսեր եղբայրը կտրող ծակող առարկայով հարվածներ է հասցրել հիվանդանոց տեղափոխված ներին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ ոստիկանության Նոր Նորքի բաժնի քրեական հետախույզների, ձեռնարկած միջոցառումների եւ բացատրական աշխատանքի շնորհիվ եղբայրները ներկայացել են բաժին։ Նրանք ձերբակալվել եւ ներկայացվել են նախագնական մարմին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Արագ արձագանքման ծառայությունների արագ և նպատակային արձագանքումը սկսվում է օպերատիվ կառավարման կենտրոնից։ Ոստիկանության աշխատանքն այս առումով բացառություն չէ։ Պատահական չէ, որ վերջին շրջանում ներքին գործերի նախարարության կառույցների բարեփոխումների շրջանակում հատուկ ուշադրություն դարձվեց այս ծառայությանը։ Մարզային վարչություններում էլ ստեղծվեցին ժամանակակից սարքավորումներով կահավորված օպերատիվ կառավարման կենտրոններ։ Արատի օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում ենք ձեզ։ Հանցագործություններին ու պատահարներին ավելի արագ արձագանքելու նպատակով 2021 թվականի հուլիսին ստեղծվեց ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը։ Կառույցը կայացավ շատ կարճ ժամանակում, եթե սկզբնական շրջանում կենտրոն նորական ստանում էր 1000-ից 1500 զանգ, ապա հիմա զանգերի թիվը հասել է 5-ից 6000-ի։ Ստեղծման պահից օպերատիվ կառավարման կենտրոնը ստացել է 1.5 միլիոնից ավել ահազանգ։ Այսօր արդեն ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնն ահազանգին արձագանքում է ընդամենը մի քանի վարկյանում, նախկինում դա բավական երկար գործընթաց էր։ Միայն ահազանգը փոխանցելու աշխատանքը տևում էր առնվազն 15-ից 20 րոպե։ Քանի որ արվում էր թղթային եղանակով, հեռախոսակապի միջոցով, թելադրելու միջոցով, համակարգչի միջոցով, մեկ հպումով զանգը փոխանցում է ոստիկանության ստորաբաժանում։ Օպերատիվ կառավարման կենտրոնի կարգախմբերի քարտեզն է այն ցույց է տալիս, թե պարեկային ծառայության ավտո և հետիոտնային կարգախմբերը որտեղ են ու ինչ գործողություն են կատարում։ Գույներով տարբերակված է, նաև նշված է, որ գույնի մեքենան, որպեսզի հեշտ լինի, թե ինչով է զբաղված։ Նրանք կանաչ գույները կանխարգելից միջոցառում է կատարում իր երթուղում,
կարմիր գույնով նշվածները դեպքի հանձնարարված, կոնկրետ դեպքի հանձնարարված դեպքն է սպասարկում, տեղին գույնով նշվածները տրանսպորտային միջոց են կանգնացրել, ճանապարհային երթևեկության խախտում են արձանագրում։ Ազանգ ստանալուց անմիջապես հետո, այդտեղ նայում ենք ինչ ժամանակահատվածում է ինքը ընդունում։ Մենք հենց տեսնում ենք մի քանի վարկյան, եթե ինքը չի ընդունում, մենք կապենք հաստատ ու տվյալ ստորաբաժանման հետ, որ ինչն է խնդիրը, անմիջապես հետևական ենք լինում, որ ինքը տվյալ պահին շուտ արձագանքի հնարավորինս չափով։ Օպերատիվ կառավարման կենտրոնի զանգերն ամենատարբեր բնույթի են, օգնության զանգերից մինչև ծանր հանցագործություններ, մարդիկ փորձում են ճշտել անգամ ոստիկանության հետ կապ չունեցող հարցեր։ 2.5 տարվա ընթացքում փոխվել է նաև հասարակության վերաբերմունքը կառույցի նկատմամբ, մեծացել է վստահությունը, շատերներ իրենց հարցի պատասխանը կամ լուծումը ստանալուց հետո կրկին զանգում երախտիքի խոսքերի համար։ Ավելի ոգևորված ենք սկսում աշխատել։ Օպերատիվ կառավարման կենտրոնում ծառայություն են իրականացնում նաև փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնի աշխատակիցները։ Դա հնարավորություն է տալիս առավել օպերատիվ արձագանքելու թե փրկարար, թե ոստիկանական գործառույթների իրականացմանը։ Ամիսներ անց օպերատիվ կառավարման կենտրոնը Երևանում կունենա նոր տեխնիկապես հագեցած մասնաշենք։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։ Բարեկային ծառայությունը ոստիկանական նոր ծառայության տեսակ է, որը համալրված է հատուկ կրթական ծրագրերով ուսուցում ստացած բարեկային ծառայողներով։ Բարեկի առաջնահերթ գործառույթը մարդու իրավունքներն ու ազատությունները պաշտպանելն է։ Նա օպերատիվ արձագանքում է ահազանգերին և պատրաստ է շուրջ օրյա աջակցել վտանգի մեջ հայտնված անձանց։ Բարեկը կանխարգելում է հանցագործությունները, հայտնաբերում և ձերբակալում է իրավախախտին, ապահովում է ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Բարեկային ծառայությունը իրականացվելու նաև Սևանալիճում և Առափնյա հատվածներում, որտեղ բարեկներն ապահովելու են հասարակական կարգը և պահպանելու են հասարակական անվտանգությունը, ինչպես նաև ապահովելու են զբոսաշրջիկների անվտանգ հանգիստը։ Բարեկային ծառայության առաքելությունը մարդու և հասարակության անվտանգությունն ամրացնելն է։ Միացիր մեր թիմին և դու էլ ծառայիր այդ բարձր նպատակին։